Մայիսի ես Արամյան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերում հայապատումի հերթական թողարկումն է եւ մեր հյուրն է հայագետ մշակութաբան Գագիկ Պողոսյան Խաղբակյանը։ Բարևձեզ, պարոն Պողոսյան։ Բարևձեզ։ Ուրախ եմ, որ մեզ հյուրն կալեցիք։ Այսօր կխոսենք միասին Նախիջևանի մասին, կփորձենք մի փոքր պատմական անդրադարձ կատարել։ Ես սկսենք նրանից, որ Նախիջևանը դարերի ընթացքում շարունակ պատմության հատերաբեմում հետաքրքրություն է ներկայացրել և արաբական արշավանքների ժամանակ, հետո սելջուկ թուրքերը անցան այդ կողմերով, Շահ Աբասը հայության 1/3-ին տեղահանեց հենց Նախիջևանով, այսինքն անընդհատ Նախիջևանի վրա մեծ հետաքրքրություն կա եւ դա ինչով է պայմանավորված, մի փոքր անդրադարձ կատարեք դրան։ Նո, սկզբի համար ուզում եմ շնորհակալություն հայտնեմ որ հրավերի համար։ Այստեղ մի քիչ երևի թե ձեր հարցում փոքր շտկում կատարեմ։ Ոչ թե Նախիջևանը առավել ինչ որ մնացած մեր հողատարածքներից ինչ որ մի բանով առավելա եղել հետաքրքրության տեսակետից, ուղղակի դեպի մեր այս բուն տարածքները, այս կողմի հյուսիսային Հայաստանի մուտքը այնպես հաստացվել, որ հենց ջուղայի մոտերքով էր անցնում էին դեպի Նախիջևան, դա ես առևտրական ճանապարհի մասին եմ ասում սկզբից, Նախիջևանով գալիս էր դեպի Արարատյան, այսինքն սկզբից Շարուրի դաշտավայրով, հետո արդեն մտնում էր Արարատյան դաշտավայր։ Այդ մուտքի մասը շատ հետաքրքիր մի անվանում ունի, երկու կողմից լեռներ են, հա, գետի Արաքսի երկու կողմից, այդ մասը կոչվում է Գայլի դրոնք, այսինքն ոնց որ գայլերը միշտ այդ կողմից են ներխուժել Հայաստան, դե բնականաբար հյուսիսից շատ ավելի քիչ է եղել նմանատիպ արշավանքները, թուրքական ցեղախմբերի, հա, ներ շարժը հիմնականում այդ կողմով է եղել, եւ ավելի ոնց ասեմ, Նախիջևանը ինքը իրանով մի յուրահատուկ դեր չի եղել, ինչի կատարել։ Ուղղակի այդ տեղով են անցել ճանապարհները եւ քարավանային եւ արշավանքային։ Ի դեպ, հենց ջուղայի մոտ կար կամուրջ, շատ մեծ, լավ հետաքրքիր կամուրջ էր, որը որ Տամերլանի արշավանքից հետո նոր ավիրվեց։ Եվ մենք ունենք այդ կամուրջի նկարագրությունը, բարեբախտաբար իր ուրեմն վավերագրող ոմն Շարաֆեդդին Ալի Յազդի, այսինքն Յազդ քաղաքից, որը պարսիկ էր, ինքը մանրամասն նկարագրել է այդ կամուրջը, եւ չափերը եւ արտաքինը, ճիշտ է, դրանից հետո մի քանի տարի անց կամուրջը փլվել է, ինչ պատճառներով տարբեր տեղեկություններ կան, բայց ոչ մեկը հավաստի չի, որոշ աղբյուրներ պնդում են, որ դա բանն էր, հենց Տամերլանն էր, նշենք որ Տամերլանը կամ Կախ Թեմուրը, հա, ինքն էր տրակացրել, մի խոսքով էական չի, թե ով արշավողներից մեկը հերթական, որովհետև այդ մասերով արշավանքները եղել են երևի ամեն տասնամյակը մեկ, ինչ որ մի արշավանք եղել է, բնականաբար ահագին բան ոչնչացնելով։ Կամուրջից ի դեպ այսօր պահպանվել են երկու խելերը, առավել հետաքրքիր է պարսկական ափի խելը, որովհետև այդ խելում մինչև օրս երևում են քարավանատան հետքեր, այսինքն այնքան մեծ ու հզոր կամուրջ է եղել այդ ջուղայի կամուրջը, որ ներսը մի խելերից մեկում քարավանատուն էր։ Հիմա գանք մի քիչ ավելի մոտիկ ժամանակներին, եւ հա, ի դեպ այդ կամուրջը ոնց որ մատնանշում է, որ դա հիմնական մուտքն է դեպի այդ դաշտավայրային մաս, ուրեմն ինչ ասեմ, Նախիջևանի հետ կապված հետաքրքրությունը առավել սրվեց այն պահից, երբ որ
Օսմանլու թուրքերը հասկացան, որ այսինքն իրանց ոչ թե իրանք ոչ թե հասկացան, այլ իրանց հասկացրեցին։ Բնականաբար կարելի է ենթադրություններ անել, թե ով է այդ հասկացնողը եղել, որովհետև նման պան գաղափարների, գեր գաղափարներ չեն կարող առաջանալ քոչվորների մոտ։ Բնականաբար դա քաղաքական լուրջ ինչ-որ զանգված պետք է լիներ, հա, քաղաքական լուրջ էվալյուցիա ապրած ինչ-որ մի ազգ պետք է լիներ, որը այդ գաղափարը իրանց տված լիներ։ Այսինքն խոսքը պանթուրքիստական գաղափարի մասին է։ Այո, պանթուրքիզմի գաղափարախոսության մասին է, որը ծնվեց փաստորեն մի քիչ ավելի շուտ Վիեննայի ճակատամարտից առաջ։ Եվ դա էր պատճառներից մեկը, որ Վիեննայի տակ, ուրեմն եվրոպացիները Վիեննայի պարիսպների մոտ եվրոպական միացյալ ուժերը վերջապես կարողացան հաղթանակի գալ։ Հիմնական պատճառը նա էր, որ թուրքական հիմնական ուժերը ուղված էին այդ պանթուրքիզմի իրականացման գաղափարին և շրջվել էին, հետ էին ուղվել դեպի Կասպիստով։ Իդեպ դարեր շարունակ, դա շուրջ 500 տարի անընդմեջ, մինչև այսօր, իրանք փորձում են հասնել Կասպի, և Կասպի հասնելուն պես իրանք այդ 500 տարվա ընթացքում կամ պարսիկներն էին հարավից հետ որնդում, կամ հետագայում արդեն այդ տարածաշրջան մտած ռուսներն էին հետ որնդում։ Ուրեմն, բայց իրանց ի վերջո այդպես էլ հաջողվեց ստեղծել ադրբեջանական հանրապետություն, ադրբեջանի հանրապետություն, ինչը իրանց ստեղծած նախորքին մեջ։ Այո, դեռ այդտեղ կհասնենք։ Հիմա նաև խոսենք, թե Շահ Աբասը ինչու հայության հենց Նախիջևանի վրա էր տարավ։ Ուրեմն, Շահ Աբասը թե ինչու հենց Նախիջևանի վրա տարավ դեպի Պարսկաստան, դա իհարկե մեծ հարց է։ Գուցե պատասխանը նրան մա, որ կային ավելի լավ ճանապարհներ և Արարատյան դաշտավայրի մասից բավականին մեծ զանգվածներ էր բերվում, չնայած օրինակ կան տեղեկություններ, որ նաև ինքը ոչ միայն Նախիջևանի կողմով ա բերել հայությանը, դե Վանից օրինակ անտրամաբանը այդ տարածքներից բերել հայերին, հասցնել Արաքսը երկու անգամ անցկացնել, սկզբից Արարատյան դաշտավայր, հետո Արարատյան դաշտավայրից այս կողմ, այսինքն արդեն Նախիջևանից այս կողմ։ Բնականաբար պետք է հասկանալ, որ տեղահանված հայերը, որոնք որ բերվում էին Պարսկաստան Նախիջևանի մասով, հենց հատկապես Ջուղայի այդ կողմով, դա հիմնականում այն հայությունն էր, որը գտնվում էր, որը տեղահանվել էր Ղարսից հյուսիս, հյուսիսարևելք, այսինքն Ջավախ, Գուգարաց աշխարհ, Արագածոտն, Արարատյան Այրարատի այդ հյուսիսային մասերից մնացած, և ասենք, որ այդ զանգվածը գնահատվում է պատմիչների, պատմաբանների այսինքն կողմից, որպես մոտ շուրջ 300 000 մարդ։ Բնականաբար դա կարող է միայն այդ հյուսիսային հատվածն է, այն հատվածը, որը վերաբերվում է Արաքսից ծածր, այսինքն Աչափնյակը, հա, դա իրանք բերել են արդեն ուրիշ ճանապարներով են անցկացրել։ Շատ հավանական է, որ նույնիսկ Ուրմիա լճի ներքևի մասերով։ Բայց ցավոք սրտի դա ընդհանրապես ենթադրություններ են, որովհետև որևէ պատմական հստակ հղում դրա վրա չկա։ Այնինչ այն, որ Արաքսի վրայով էին անցկացնում, դա բավականին մանրամասն նկարագրված է, և մենք գիտենք, որ շուրջ 1/3-ը այդ ուրեմն զանգվածի խորտակվել, նահատակվել է։ Այսինքն այդ վառած հող գաղափարը, որը Շահ Աբասը կիրառեց թուրքերի դեմ, որ թուրքերը հերթական անգամ չարշավեն դեպի Կասպիցով,
տեղահանելով ամբողջ հայությունը, ոչնչացնելով, այրելով բոլոր դաշտերը, այն ուրեմն հոտերը, որոնք որ իրանք չէին կարողանում, չէին հասնում, ինչ-ինչ պատճառներով տեղահանել, տեղափոխել, ուղղակի տեղում մորթվում էին եւ դիներն էին թողնվում. Դա հսկայական հողային, ոնց ասեմ, մենք այդ ժամանակ երևի ամենախոշոր, ամենահզոր հարվածներից մեկը ստացանք։ Այսինքն այդ թվում նաև Նախիջևանը հայաթափվեց։ Այո, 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 բնականաբար, երբ Նախիջևանն էլ էր մտնում այդ ամբողջ տեղահանման մեջ, դա կարելի է ընդ որում, դա մի այսպես եզր կա, կոչվում է մեծ մեծ սուրգուն, այսինքն մեծ տեղահանում։ Մեր մոտ, չգիտես ինչի, մենք դրա մասին ինչ-ինչ պատճառներից ելնելով շատ քիչ ենք դրա մասին խոսում, բայց դա մեծ հարված էր հայության համար, ընդ որում երևի թե միակ զանգվածը հայության, որը դե նորից եմ կրկնում, պարսկահպատակ արևելյան Հայաստանի, հա, Վարն, Խարս, այդ գծից արևելք, այդ տարածքից միայն Արցախի արցախահայությունն էր, որ չի տեղահանվել, նույնպես ինչ-ինչ պատճառներով, հա։ Բնականաբար վերադառնալով Նախիջևանին, ուրեմն ասենք, որ Նախիջևանը ուղղակի բան էր, անապատ էր դարձել այդ ժամանակ, ինչպես եւ մնացած տարածքները, այսինքն եւ Արարատյան դաշտավայրը, եւ Արարատի հարավային դաշտավայրերը, բայց չանցած մի քանի տասնյակ տարի պարսիկները սկսեցին բնակեցնել այդ տարածքները, բնակեցնել իրենց հպատակ քրդական ցեղերով։ Քրդական ցեղերը հիմնականում շատ լավ գործիք էին եւ պարսիկների համար, եւ թուրքերի համար, այնինչ ամենա լավ գործիքն էին, ինչպես պարզվում է, բրիտանական կայսրության համար։ Իրանք իրանց օգտագործել են, օգտագործում են եւ օգտագործելու են, այսպես ասած։ Պարոն Պողոսյան, լավ, մի փոքր կանք այս կողմ, եւ հետո ռուսական կայսրությունը փլուզվեց, բոլշևիկյան Ռուսաստանը ձևավորվեց, եւ Կարսի Մոսկվայի պայմանագրերով այս անգամ էլ Նախիջևանն ընկավ Ադրբեջանի ձեռքը, թուրքահպատակ ցեղերի ձևավորած ադրբեջանական պետության ձեռքը։ Ինչ կասեք այդ մասին, այդ շրջանում ինչ տեղի ունեցավ Ադրբեջանը, Նախիջևանը։ Դա նույն պատմության շարունակությունն է։ Քչերը երևի դրա մասին տեղյակ են, թե ոնց է այդ տասնամյակի ընթացքում ինչ է տեղի ունեցել։ Հիմա նոր են սկսում դրա մասին ինչ-որ խոսալ, քարտեզներ են հայտ գալի, այնինչ խորհրդային առաջի ատլասը, երբ որ տպվեց, ատլաս Սայուզը Սովետսկիխ Սոցիալիստիչեսկիխ Ռեսպուբլիկ, դա 1928 թվականի ատլաս էր, բավականին մեծ, հաստլիկ, հաստափոր գիրքեր, որտեղ որ Նախիջևանը Թուրքիայի հետ սահմանչուն էր, բավականին, եւ իսկ Հայաստանը ուներ ոչ միայն Մեղրիով սահման Պարսկաստանի հետ, այլև նաեւ Շարուրի դաշտավայրով էր բան սահմանակից Պարսկաստանին, այսինքն ինչ էր ստացվում, որ թուրքական այդ պանթուրքիզմ, պան գաղափարը, գեր գաղափարը, հա, նա մասնատված էր, այսինքն իրանց հաջողվեց ստեղծել թուրքահպատակ, թուրքական մի պետություն Կասպիի ափերին, ուրեմն իհարկե այդ դրա ստեղծումը նաև միայն իրանց շնորհքը չէր, դա եւ բոլշևիկյան Ռուսաստանի մատներ խառը, եւ բրիտանական կայսրության մատներ շատ խառը այդ գործում, այսինքն առանց այդ երկու գործոնների այդ պետությունը երբեք չէր ստեղծվի, ինչքան էլ թուրքերը այնտեղ քայլեր չձեռնարկեին։ Փաստորեն երկրորդ կտորը դա եղավ Նախիջևանը, բայց դա կտորներ էր, արանքում կար Հայաստան, որը
չեղ այդ կտորները տարանջատում էր։ Ինչ անել եւ ուրեմն բրիտանացիների շնորհիվ, ուրեմն այսինքն բրիտանացիների շնորհիվ ասելով ես չափազանց շատ եմ հիշատակում այդ մի կայսրությունը, բացատրեմ ինչու, որովհետեւ այդ կայսրությունը միշտ եղել է եւ մինչեւ օրս էլ մնում է ամենախոշոր կայսրությունը աշխարհում, երբեւե որևէ մի կայսրություն չի գերազանցե տարածքներով այդ կայսրությանը։ Ոչ հռոմներ այն ժամանակներում, ոչ մակեդոնացին եւ այլն եւ այլն։ Մի խոսքով, կարելի է շատ մանրամասնել ապացուցելու համար, որ դա բրիտանացիներն են, բայց դրա կարիքը չկա։ Ուրեմն ինչ տեղի ունեցավ իրար հետևից Պարսկաստանում տեղի ունեցան 1911 թվականից սկսած 3 հեղափոխություն։ Վերջի հեղափոխությունը տեղի ունեցավ 1924 թվականին, վերջին այդ ժամանակահատվածի համար եմ ասում, որտեղ որ Քաջարների դինաստիան վերացավ եւ ի հայտ եկավ նոր ուրեմն դա Փեհլևիներն էին։ Ուրեմն Փեհլևիները իհարկե որ հանրագիտարանն էլ բացեք, մեջը գրած են որ հակաբրիտանական շահ էր Փեհլևին եւ այլն եւ այլն։ Խորքին մեջ երևում է ինչ տեղի ունեցավ։ Ընդհանրապես ուրեմն 6, չէ, 6 թե, հա, 6-8 տարի անց հեղափոխությունից, այսինքն դա տեղի ունեցավ 32 թվականին, 1932 թվականին հողերի փոխանակում Պարսկաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Ինչն էր պատրվակը, նպատակը պարզ էր, պատրվակը ինչն էր, պատրվակ օգտագործեցին քուրդերին, իբր քուրդերը ստեղծում են իրանց պետությունը, հենց այդ շարուրի դիմացի ափը, այսինքն փոքր Արարատի շրջակայքում, եւ ուրեմն դա մարացնելու համար 32 թվականին ուրեմն պարսիկները հանձնեցին թուրքերին, այնպես տպավորություն է ստացվում, որ պարսիկները չէին կարողանում հարցերը լուծել, հա, իսկ թուրքերը կարողանում էին լուծել հարցերը այդ քրդական փոքր պետության։ Ուրեմն 11 կիլոմետրանոց գոտի առաջացավ, 2 կիլոմետր ամենանեղ տեղում, հա, 2 կիլոմետր լայնությամբ, եւ Թուրքիան կապնվեց Նախճեվանի հետ այդ քայլով։ Իսկ մենք բնականաբար անջատվեցինք Պարսկաստանից դաշտային մասով։ Մենք իհարկե երբ որ այս վերջի, ասենք, մոտ մի 20 տարվա ընթացքում անընդհատ ինչ որ ծրագրեր էին առաջանում, եկեք երկաթգից գցենք լեռներով եւ այլն եւ այլն եւ այլն, բայց պարզ է որ լեռներով նմանատիպ Զանգեզուրյան լեռնաշղթայով, որը մեր դա հսկայական գումարների եւ հսկայական ռեսուրսների խնդիր է։ Այսինքն ոչ հեռանկարային ծրագիր։ Դա բացարձակապես հեռանկարային ծրագիր չի։ Շատ ավելի երևի հեշտ կլինի գնալ ուրիշ ճանապարհով, այսինքն այսօրվա Պարսկաստանին, ընդ որում պարբերաբար տարբեր ուրեմն տրամաչափի ուրեմն հոդվածներով մենք փորձում ենք տարբեր մարդիկ Պարսկաստանին հուշել, որ շատ կարևոր հետաքրքիր բան գոյություն ունի, չէ՞ որ տեղի ունեցավ հետո եւս մի հեղափոխություն եւ եկան, ուրեմն դա իսլամական ֆունդամենտալիստական պետություն ստեղծվեց, Խոմեյնի հեղափոխություն այսպես կոչված, հա, եւ կարծես թե շատ ավելի հեշտ է հիմա իրանք կարող են վերանայել նախկին հողափոխանակումները, որոնք որ այն շահերի օրոք ա եղել, դրանով իսկ իրանց դա շատ ձեռնտու կլիներ, ինչու, որովհետեւ
մոտակա իրանց երկաթ գծային համակարգը այնպես է, որ մինչև մեր ուրեմն երասխի մոտով հասնող երասխին հասնող երկաթգիծը իրանց ընդամենը 90 կիլոմետր երկաթգիծ է պետք գցել։ Այսինքն եթե մենք ստանանք հետ վերադարձնեն պարսիկները այդ 11 կիլոմետրանոց գոտին, մենք անմիջական դաշտային կապ կունենանք դաշտով, շատ ավելի հեշտ կապ։ Ինչիա իրանց դա ձեռնտու, որովհետև Պարսկաստանը անընդհատ վերջի տարիներին ասում են նրա մասին, որ կուզենար դուրս գալ դեպի Սևծով և Եվրոպա։ Իսկ ոնց դուրս գա։ Խնդիրը բարդ է բավականին, այսինքն Հայաստանի միջոցով ինքը գիտի, որ մեր հետ համագործակցելը շատ հեշտ և իրա համար դրական կլիներ։ Բայց Թուրքիան այդ պարագայում միանգամից թշնամական հարաբերություններ կձևավորվի Պարսկաստանի հետ։ Իսկ ով ասում, որ իրանք բարեկամական հարաբերությունների մեջ են։ Թուրքական պետության ստեղծման պահից առ այսօր եղել են, եթե ես չեմ սխալվում, շուրջ 12-13 պատերազմ։ Այսինքն, եթե մենք ասում ենք, այ ռուս-թուրքական պատերազմները այնտեղ ոնց ռուսները չեն հասկանում, որ թուրքը երբեք բարեկամ իրան չի լինի, բայց էլի այնտեղ ինչ-որ հետները խաղեր են խաղում, բայց ռուս-թուրքական պատերազմները եղել են ընդամենը մի 5-6 հատ պատերազմ, այնինչ թուրք-պարսկականները կրկնակի երակի ավելի շատ է եղել ու ավելի երկարատև է եղել։ Եթե ռուս-պարսկականը եղել է 2 տարի ատև է, ապա ստեղ 20-ամյակներով ատև է։ Տարբերություն կա, եւ սրանք անհաշտելի թշնամիներ են, երբեք իրանք չեն ընկերանա եւ բարեկամանա։ Մենք լավ կլիներ, որ օգտվենք այդ առիթից, բայց անցնենք նաև Նախիջևանի մշակույթին։ Դուք դա շատ լավ եք ուսումնասիրել, ընդհանուր ներկայացրեք, որովհետև գիտեմ Նախիջևանում ժայռապատկերից սկսած մինչև եկեղեցաշինության հետ կապված մշակույթ ունենք այնտեղ թողած, դրա մասին խոսենք։ Մի քանի խոսքով կարելի է իհարկե ներկայացնել, շատ են ներկայացնողներ իհարկե կան, հա, եւ շատ լավ են ներկայացնում հուշարձանները, բայց իհարկե քիչ է խոսվում ժայռապատկերային այդ մշակույթի մասին։ Ինչ է Իրանից ներկայացնում այդ մեր մշակույթը։ Նա նույնն է բացարձակապես այդ Զանգեզուրյան լեռնաշղթայի ժայռապատկերները։ Իրանք փաստորեն չնչին, շատ չնչին տարբերությամբ, դա նույնացվում են Գեղամա լեռնաշղթայի ժայռապատկերներին, որոնք շատ ավելի մեծ են, շատ ավելի, այսինքն քանակությամբ շատ ավելի մեծ են, եւ Արագացի խմբին։ Այսինքն մենք այսօրվա փոքր Հայաստանի տարածքում ունենք այդ 3 օջախները։ Նորից եմ կրկնում, ամենախոշոր օջախը դա Գեղամա լեռնաշղթանը, մի քանի տարբեր ուրեմն բնիկներով, ամենահայտնի մասը դա Ուրցասարի այդ ժայռապատկերներն են, ժայռապատկերների խումբը, երկրորդը դա իր քանակությամբ բանն է, Արագացի շուրջ, Արագացի փեշերին գտնվող, եւ Զանգեզուրի Կապուտջուղյան ուրեմն ժայռապատկերները, բացարձակապես նույն մշակույթն է, ոչ մի տարբերություն։ Նա մանավանդ, եթե մենք մի քիչ հեռվից նայենք, այսպես ասած տիեզերքից աչքցենք հայկական լեռնաշխարի վրա, բնական է ամբողջ հայկական լեռնաշխարում նույն մշակույթը պետք է որ լինի, եւ այս մեր այսօրվա Հայաստանը, մեր այդ հսկայական հայկական լեռնաշխարի շատ չնչին մասն է, եւ ինչ որ Գեղամա լեռներից մինչեւ Զանգեզուր, Զանգեզուրի լեռնաշղթան մի քանի տասնյակ կիլոմետր է, այսինքն այնտեղ խնդիր չկա տարբեր մշակույթների։ Ու եթե այդքանը բավական կլինի ժառապատկերների մասին։ Իսկ ինչպիսի բերդեր, ամրոցներ պահպանվել են, դրա մասն է։ Իհարկե, բավականին շատ, ու քանի որ Նախիջևանը ոչ մի բանով չի տարբերվում մեր մնացած
հողատարածքներից, դա լինի Գեղարքունիքը եւ այլն եւ այլն, հա։ Բնականաբար նույն քանակությամբ, այսինքն նույն խտությամբ կան հուշարձաններ։ Հուշարձանները դասվում են, այսինքն տարբեր ուրեմն դասերի մենք հուշարձաններ ունենք։ Կան պաշտամունքային, այսինքն կրոնական ուղղվածության, եւ կան աշխարհիկ։ Ուրեմն աշխարհիկը շատ հետաքրքիր բան ունի, ոնց ասեմ, խումբ, խմբեր։ Քանի որ մենք, ես ամենասկզբից հիշեցի, որ Նախիջևանով էր անցնում հիմնական առևտրային ճանապարհներից մեկը, անդրադառնամ դրան ավելացնելով, որ դա Մետաքսի ճյուղերից հիմնականներից մեկն էր։ Ուրեմն բնականաբար ճյուղը, որ ասում եմ, ինքը ունի եւս փոքր ճյուղավորումներ։ Մեր այսօրվա փոքր, այսինքն Հայաստանի փոքր այս տարածքով նվազագույնը մի 4 ճյուղ անցնում է։ Հիմա հիմնականը գալիս է Նախիջևանով, այսինքն ջուղայով մտնում, ջուղայով մտնում էր եւ հետո արդեն Նախիջևանով գնում էր դեպի ուրեմն Շարուրի դաշտավայր։ Այդ տեղից ինքը ունի ճյուղավորում դեպի այսօրվա Սիսիան, Լեռնաշղթայով անցնում էր եւ հետո միանում էր զուգահեռ, ուրեմն ձորով գնացող ճանապարհին, այսինքն Սիսիանով նույնպես դեպի Պարթավ։ Պատկերացնու՞մ եք ոնց է ճանապարհը, այսինքն Անից գալիս էր Դվին, Դվինից գալիս էր, ուրեմն ճյուղավորվում էր, մեկը գնում էր դեպի Նախիջևան, այսինքն փորիկով էր անցնում, Արաքսի ձախապնյակով էր անցնում, մյուսը Դվինից բարձրանում էր եւ մեր այսօր այսօրվա Վայոց ձորն էր մտնում, մեկը Լեռնաշղթայով էր գնում, մեկը Արենի գյուղի մոտով էր մտնում, այսինքն այն ճյուղից, որտեղ որ դեպի Նախիջևան է գնում, այդտեղից շատ լավ ուրեմն ճանապարհը, եւ այնտեղ նույնպես քարավանատներ կային, մտնում էր Վայոց ձոր, Վայոց ձորով անցնում էր Սիսիան, Գորիս եւ արդեն հետո Ստեփանակերտի ուղությամբ դեպի Պարթավ քաղաքը։ Ինչև է հիմա ինչա դա նշանակում, ճանապարհը ինքը իրանով հենց մի ճանապարհ չի, ճանապարհը ունի իր ինֆրաստրուկտուրան։ Դա առաջի հերթին ճանապարհը նայողներ կային, շատ ես այսօրվա լեզվով դա ասեցի, բայց այն ժամանակ նախարարական տողմեր կային, հնագույն ժամանակի մասին եմ ասում, երբ որ նա վերահսկում էր ճանապարհը, այսինքն մաքսակետի նման ինչ-որ մի բան։ Ոչ, ոչ թե մաքսակետ, մաքսակետը դա ընդհանրապես մի կետ է, իսկ ստեղ կար, որ ոնց ասեմ, հանգած ավազակախմբեր չգործեն, անցնելու համար այդ ձեր ասած մաքսակետը կար, նաև ճանապարհը պետքա նորմալ վիճակով պահպանվեր։ Դրանից բացի այն մնացած ինֆրաստրուկտուրան, որը կար այդ ճանապարհի վրա, նույնպես պետքա վերահսկվեր, եւ դրա օրինակները մենք ունենք, շատ հետաքրքիր բաներ են։ Ինչ է դա, առաջի հերթին դա քարավանատներն են, քարավանատները, ընդ որում հայերենում պահպանվելա շուրջ 8 անվանում քարավանատան, մի քանիսը օրինակ բերեմ, քարավանատուն, իջևանատուն, հյուրատուն, խանապար, պանդոկ եւ այլն։ Ինչա, ինչի մեր լեզվում այդքան տարբեր անվանումներ, պարզ պատասխանը, որովհետեւ տարբեր էին նրանք եւ ֆունկցիոնալ տարբերություն ունեին եւ բնականաբար ճարտարապետական տարբերություն ունեն։ Իսկ այսօր ինչ որ բաներ պահպանվել, հետքերը կան։ Հիմա տեսեք ինչն է հետաքրքիրը, որ իրանք պարտավորվում էին հետևել այդ քարավանատներին։ Քարավանատուն, իդեպ ես ուզում եմ նորից վերադառնամ այդ մի հուշարձանախմբին, որովհետև մենք անընդհատ խոսում ենք միմյան եկեղեցիների մասին, այնինչ, այսինքն պաշտամունքային հուշարձանների, բայց մենք ունենք աշխարհիկ ու շատ հետաքրքիր հուշարձաններ իդեմս քարավանատների, որոնցից ընդամենը ամբողջ այսօրվա Հայաստանով մեկ,
հանրապետության տարածքով մեկ, նորոգվել է ընդամենը 1.5 քարավանատուն, մեկը գտնվում է, մեկը բոլորին հայտնի Սելիմի քարավանատունն է, Լեռնանցքի վրա գտնվող, մյուսը Առուճի կողքը 1/4 են նորոգել։ Հա, մոռացա մի հատ էլ, քարավանատուն Ջրանբարը, երբ որ Ախուրյանի կառուցում էին, բարձրացրեցին, քանդեցին քարքար, հավաքեցին նոր տեղում։ Վերջ, ուրիշ քարավանատուն մենք չենք նորոգել։ Հիմա տարբերությունը ինչու՞մն էր։ Հյուրատները վանական համալիրների մոտ էին, խանապարները քաղաքներում էին, պանդոկները գյուղերին մոտիկ գտնվող, եւ այլն, հա, կային ճանապարհային, կային բնակավայրային, դա բնականաբար իրանց տարբերության մասին է խոսում, բայց ամենաշատը խոսում են տարբերության մասին, այն, որ կային քարավանատներ 3 տիպի, դա զուգահեռ ուղղությունն է, որտեղ միայն քնում էին եւ շարունակում էին ճանապարհը, դա բնականաբար փոքր պետք է լիներ, կային որտեղ որ առևտուր էին անում, գալիս էին թողնում եւ գնում էին, եւ կար երրորդ ամենախոշոր տարբերակը, որտեղ գալիս էին, ապրում էին եւ առևտուր էին անում, այդպեսին պահպանվել է ջուղայում, ջուղայում գուցե զարմանակ, որ ասում են պահպանվել է, ջուղան բավականին խոշոր քաղաք էր, այն քաղաքը չի, որի մասին շատ այսօրվա ուսումնասիրողներ խոսում են, որ փոքր մի այն, որտեղ որ խաչքարերն էին, հա, որոնք այո, միշտ խաչքարի մասին ենք մենք խոսում, բայց բուն մշակույթը ամբողջությամբ մոռանում ենք։ Ու հիմա ես դրան կանդրադառնամ, ուրեմն տեսեք, ասում էին, որ բուն ջուղան եղել է այդ խաչքարերի գերեզմանոցի կողքի մի փոքր տարածքն է, այնինչ բոլորովին էլ ոչ, դա հնագույն իրամասն էր, դա կենտրոնն էր ջուղայի, եթե հին քաղաքն էր, ասենք, սենց, հետո նա այնքան ամեծացել, որ ջուղան երկու ափին էլ կար Արաքսի, եւ դրա համար էր այդ կամուրջը, հենց ջուղայի, եթե ոչ կենտրոնում, ապա նա ջուղայի սահմանին էր այն կամուրջը, որի մասին ես սկզբից պատմում էի, եւ ուրեմն այս ափին, այսինքն պարսկական ափին, Արաքսի աչափնյակում պահպանվել է այդ քարավանատունը, հսկայական քարավանատունը, որի նմանը մենք ունենք Թալինի մոտ, դա հենց Անից դուրս էին գալի եւ ճանապարհին այդ հսկայական այդ քարավանատունն էր, դա ինչ էր Իրանից ներկայացնում, մեծ քարակուսի կառույց էր, ուրեմն շրջապարի բանով պարագծով մեկ սենյակներ էին, կենտրոնական քարակուսին դատարկ էր, այսինքն բացօթյա էր, եւ կար մեծ ցայտաղբյուրի նման մի հովանալու համար մի բան էր, միշտ ջուր կար այնտեղ, դա նկարագրվել է բոլոր ճանապարհորդների կողմից, իսկ լինելով պարսկական ափում, թվում է, թե պարսիկները հատուկ, այսինքն պարսիկները, ես լավ չեմ ասում, Պարսկաստանի Հանրապետությունը, Իսլամական Հանրապետությունը հատուկ ոնց որ ցույց տա Ադրբեջանի Հանրապետությանը, որտես ես լինելով ֆունդամենտալ իսլամական պետություն, ես նորոգում եմ հայկական հուշարձանները, բարի բուն իմաստով շուրջ 30-40 մետր հեռավորությամբ Արաքսի ափից, այսինքն այն ափից շատ լավ երևում է, նորոգել են, դուք չեք պատկերացնի ինչ վիճակում է այդ քարավանատունը, կողքը ոչ հեռու գտնվում է եւս մի հատ մեր հայտնի վանքերից մեկը, որը ջուղայի արվարձաններում էր գտնվում, այսինքն դա բան Սուրբ Ստեփանոսի վանքն է, ամբողջովին նորոգած է, եւ այդ ճանապարով հայերը շատ հաճախ գալիս են ուխտագնացության, եւ 2000 թվականին էր, որ տեսան ոնց են մյուս ափում ջուղայի խաչքարերը, այդ երեք բլուրները հողին հավասարացնում, եւ ու գիտեք աղմուկ բարձացավ նրա շնորհիվ, որ մարդիկ այս ափից այն ափ բավականին մոտիկ է, հանգիստ նկարում էին, լուսանկարում էին, ֆիլմ էին հանում, եւ ամբողջ ինտերնետը հեղեղվեց այդ պատկերներով,
տվում էր, թե որ հեսա միջազգային մշակութային ջատագովները ընդ UNESCO-ի դեմս, հա, կամ ՄԱԿ-ի չեսա կգան, կկանգնացնեն, հեչ ոչ մի նման բան էլ տեղի չունեցավ և չէր էլ կարող։ Հողին հավասարացվեց ամբողջությամբ։ Ոչ թե հողին հավասարացվեց, դու գիտեք ինչ էին արել, իրանք հատուկ ուրեմն զորամասի ուրեմն գործ մեքենաներ էին բերել զորամասերից, զինվորականներին էին բերել որպես բանվորուժ, ջարդում էին, կոտրում էին ուրեմն, որովհետև խաչքարը մի քիչ խոշորոտ է, ասենց իրան դժվար է բարձել, տանել մեքենայի մեջ գցել, դրա համար խաչքարերը 2-3-4 մասի կոտրում էին, գցում էին այդ մեքենաների մեջ, ծանրաբեռն տանում էին և թափում էին Արաքսի գետի մեջ։ Այդ տարածքում ստեղծեցին ուրեմն բան հրաձգարան, այսինքն սրբել են, լվացել են, ուղղակի հետք չի մնացել այդ տեղում, այդ մեր 3 հսկայական բլուրներից, այնինչ ուրեմն ասեմ ձեզ, ուրեմն մի պատմիչներից մեկը Լեգու, եթե ես չեմ սխալվում, և Ալեքսանդր Դերոս, դա 16-17-րդ դարերում ասում էին, որ շուրջ 10,000 խաչքար կա ստեղ, այսինքն այդ տեղահանումից անմիջապես հետո, 1604-ին տեղահանել են, դրանից հետո եղել են թաղումների հարգը, բնականաբար հայերը վերադարձել են ջուղը, բայց դա արդեն այն թվերը չեն, այսինքն եթե տարվել է ասենք 100, վերադարձել է 01, 20-րդ դարվա սկզբին արդեն մնացել էր բավականին քիչ, շուրջ 1/3-ը, այսինքն շուրջ 3-4,000 խաչքարեր մնացել։ Ինչի պատճառով, բնականաբար թուրքերը ոնց կային, տենց է մնում էին, քրդերը ասեմ մի ինչ-որ շատ չեն տարբերվում այդ վայրագության տեսակետից, այսինքն կանդում էին, միշտ կանդում էին, հետո տաշացքարը օգտագործել կարելի է տանշինարարության մեջ, բայց խորհրդային տարիներին, ուրեմն 1924 թվականից սկսած, ուրեմն ֆիքսված էր, որ շուրջ 3000 հատ է, արդեն ես մոտավոր թիվ եմ ասում, ընդե արդեն ստույգ թվալներ կար, մարդիկ գնում էին, արշավախմբեր էին գնում, բայց այդ արշավախմբերը ժամանակ առ ժամանակ, այսինքն սկսեցին քչանալ, բնականաբար հայերին մուտքը դեպի Նախիջևան քչացվում էր տարբեր հնարավոր ձևերով, նենց պայմաններ էր ստեղծվում, որ ոչ թե ես և դուք ուզենանք գնալ կամ մեզ ուղղակի չէին թողնում, հա, այլ տեղաբնիկներին էին տեղահանանում դանդաղ, բայց անշեղորեն, այսինքն 88 թվականի այս դեպքերի ժամանակ մնացել էր Նախիջևանում շուրջ 4, մոտ 4-5 գյուղ էր մնացել հայաբնակ, որոնցից մեկը ամենատենց հայտնի, ու իմ համար ինչի, որովհետև իմ ընկերներից մեկը այդ գյուղում էր ապրում, Ազնաբերդ գյուղներ, որոնց ուղաթիռներով հանեցին, տեղահանեցին, բերեցին, և այդ պահից մենք կարծես թե շատերին թվում է, որ անվերադարձ կորցրեցինք Նախիջևանը, բայց տենց չի, միանշանակ տենց չի, հնարավոր չի ուղղակի հենց այնպես, դա մանավանդ այդ կողմից անընդհատ վտանգ է սպառնում, այդ վտանգը պետք է վաղ թե ուշ օր առաջ վերացվի, այսինքն պետք է հետ գրավել ինչ-ինչ ձևով, ընդ որում ձեզ ասեմ, որ վերջի 100 տարվա ընթացքում մեր զորքերը 2 անգամ մտել են, համարյա մինչև Նախիջևան են հասել, և 2 անգամ իրանց հետ են կանչել, մի անգամը դա եղավ առաջի հանրապետության տարիներին, մեկ էլ այդ պահին պարզվեց, որ այն բրիտանական փոքր ջոկատը, որը Աբշերոն տեղակղզում էր, այսինքն Բաքվում էր տեղակայված, որին վերագրում են որոշ աղբյուրներ, որ իրանց ձեռքներ են 26 կոմիսարների սպանությունը,
Իրանք եկել էին Աբշերոնից մարշով հասել էին ուրեմն Լորվա տարածքում էին կանգնած տեղակայված։ Մեզ ասում են, այսինքն մեզ ասելով հայկական կողմին ասելով որ Վրաստանն է հարձակվել, վրացիներին ասելով որ Հայաստանն է հարձակվել, իրանք այդ մասից ինչ են ընդեղ ձեռնարկում, չեմ ուսումնասիրել, չեմ էլ ուզում ուսումնասիրեմ, այդ հետաքրքիր չի, դա իրանց սիրուն մշտական գործել է, ոչ նա։ Իրանք դուրս են գալի և սկսվում է հայ վրացական պատերազմը։ Եվ Դրաստամատ կանայանը ստիպված Նախիջևանը չգրավելով, չհասնելով բուն քաղաքը, այնինչ հանգիստ անցնում էր առանց կրակոցների, նահանջել էին, փախնում էին, նա ստիպված բարձանում է դեպի Թիֆլիս, և մենք այդ դա առաջի դեպքն էր։ Իսկ երկրորդ դեպքը եղել է արդեն 90-ականների ժամանակ, երբ որ Արցախյան պատերազմի ժամանակ, երբ որ Արաբոյի ջոկատ կոչեցյալը նույնպես մտել էր և Իրան նույնպես հետ կանչեցին, թե ում հրամանով հետ կանչեցին, ինչի հետ կանչեցին, բայց ամենայն դեպս Մանվելի պատմելով Եղիազարյան, որը հրամանատարներ այդ ջոկատի, ինքը նույն բանն էր պատմում, ինչ որ Դրաստամատ Կանայանը իր հիշատակություններում, որ ոչ մի առանց կրակոցի առաջ էինք գնում, փախնում էին բոլորը, իսկ մենք հանգիստ կարող ենք վերցնել, դա մեր տարածքն է և ուղղակի պետք է տեր կանգնել, չլսել ինչ որ կողքից ազդողների վրա, հետ կանչողներին չլսել։ Լավ, շատ շնորհակալություն, պարոն Պողոսյան, շատ հետաքրքիր էր մեր զրույցին, ինձ թվում է հետագայում էլի կշարունակենք մեր զրույցի այս թեման, հատկապես ճամփորդների պահով, որովհետև օտար ճամփորդները հետաքրքիր մեկնություններ ունեն Նախիջևանի հետ կապված։ Շնորհակալություն, այսօր այսքանը, հաջողություն, կհանդիպենք։